Շարունակում ենք no comment-ը։ Մինչ հաջորդ համարին անցնելը ինձ ուղղակի շատ է հետաքրքրում։ Կա դահլիճում մարդ, որը երբեք չի շփոթվել։ Երբեք չի շփոթվել այդ մարդով, այդ սուրբը, թող ձեռը բարձրացնի։ Չկա բնականաբար, որովհետև գոնե մեկ անգամ կյանքում, բայց մենք շփոթվում ենք։ Օրինակ, մարդ կա շփոթվում է, ինքն էլ է ուզում շաքարավազ ներմուծի Հայաստան։ Չգիտեմ ճիշտն ասած, մարմնի որ մասով է այդ մարդը մտածում, բայց կան տենց մարդիկ։ Եկեք պատկերացնենք, թե ինչպես երեք հոգի գողություն անելու նպատակով իհարկե Բաղրամյան 24 շենքի փոխարեն հայտնվում են նախագահի նստավայրում։ Այսինքն շփոթում են Բաղրամյան 24-ը 26-ի հետ։ Իրենք էլ պատկերացում չունենալով ուղղակի այդ պահին որտեղ են գտնվում։ Եվ այսպես դեպք նախագահի նստավայրում։ Դիմավորեք։ Բգո կամաց շուխուր մի արա։ Ախպեր, մի էս ինչ տուն ա։ Էսի նա, էսի մի դասախոսի տուն ա։ Գոնե կաշառակեր դասախոսը լինի, թե չէ մեր ստե գալի իմաստ չի ունենա, ախպեր։ Հա։ Ախպեր, մեկը լուսը վառ եք ընկեր։ Հեսա։ Դու ես դարակ դրում նայ, մենք գնանք տնանք հետևից։ Ելը հետևը տնանք ինչ կա։ Ախպեր, հələ եկեք ընկեր։ Արա ընկեր, Երևան Սիթիի 100%-անոց զեղչի քարտ ախպեր։ Սա, էլի 100%-անոց ախպեր։ Հələ մի րոպե։ Զենյա, էլի 100%-անոց զեղչի քարտ։ Ինչ, փեթակ։ 100%-անոց քարտ։ Ախպեր, իմ այս մարդը բերսանդ հարգված ա։ Ո՞ւմ ա պետք որ հարգված է, դե քյասի բայ ախպեր։ Ինչ իմացար որ քյասի բա։ Որ քյասիբ չներես կա զեղչի քարտը ինչ էր անել։ Արա էլի քո ապուշն աբոտքով սխալ տուն մտանք արա։ Ավելի լավ չէր եթե Ծառուկյանի զիբիլանոցը թալանենք, բրծնենք, այ ախպեր։ Էլե գժվել ես այդ զիբիլանոցի ախրանայի ու կամերիկի միջով ոնց էինք անցնելու։ Ախպեր, դες դե տանելու բան չկա, հորս արև բգոք հելեք հելենք, այ ախպեր։ Սպաս արա, ուր ելնենք։ Նոր ենք մտել էս տունը։ Հո դատարկ ձեռով չենք գնալու։ Հələ մի հատ ուշադիր նայ ստե, հաստատ մի բան կա, ես ընդ Ախպեր, դες դե տանելու բան չկա, հորս արև լրիվ։ Գերիշ մերիշ է հավայ։ Ես ինչ ա։ Ախպեր, հələ հետ եկեք։ Արա ընկեր, էսի դասախոսի տուն չէ, էսի Հայաստանի Հանրապետության նախագահի կաբինետն ա։ Այ հորս արեմ։ Հələ մի հատ հանգստացի։ Դու լստե։ Հələ կարտը տես ինչ ա մեջը գրած։ Հա, նախագահ Սերժ Սարգսյանին քաղաքացի Հրանուշ Հակոբյանից։ Պարոն նախագահ, հաշվի առնելով, որ բոլոր նախարարական պաշտոնները զբաղված են, իսկ իմ երազանքն է լինել նախարար, խնդրում եմ ինձ համար ստեղծել մի նոր նախարարություն։ Խոսքի Սփյուռքի նախարարություն։ Ախպեր։ Ու ինչ, էս մի դիմումից դու նենց եզրակացություն ես անում, որ էսի նախագահի կաբինետն ա։ Բայց խի մենակ էդ դիմումը, բա էս։ Էդ ի՞նչ ա։ Շախմատի ինքնուսույց, ապետ ջան։ Ոնց, ախպեր։ Հիմա դուք ուզում եք ասեք, որ մենք Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի կաբինետում ենք։ Արա գիտեք մեզ դրա համար ինչ կանեն։ Արա գիտեք մեզ ոնց կանեն։ Արա էդի հեշ գիտեք էդ ձեր ինչից ու ոնցից մեզ ինչքան կանեն։ Քաշվանք ախպեր, ավելի շուտ թռանք էլ, աշուտ էլ բգո։ Ախպեր, հələ հետ եկեք։ Եթե մինչև մի չեն բռնի, ուրեմն չեն էլ բռնի։ Համ էլ ամեն մարդու բախտ չի վիճակվի իրա նախագահի կաբինետում հայտնվի։ Սենց շուտ ուզում եք թռնեք, արա։ Հիմա ի՞նչ ես առաջարկում, ու էս խեղճ մարդուն չենք թալանելու։ Արա ով ասում թալանենք, պրոստը նայենք։ Լավ բան ասում։ Ախպեր, բայց մենակ թափով էլի։ Հա, խոսք ես ինչ սոտվի, աչքիս էս նախագահի սոտվին ա։ Տես բլոկնոտում ինչ կա։ Ապա շատ հետաքրքիր բաներ կան, բայց ամենահետաքրքիրը էս ա։ Ռոբերտ տուն, Ռոբերտ սոտվի, Ռոբերտ Ծաղկաձոր։ Էլ։ Էլ Լևոն տուն, Լևոն սոտվի, Լևոն հեռացիր։ Ուրիշ։ Ուրիշ։ Ուրիշ Թումանյանի շաուրմա։ Երկու հատ չկարդացած SMS կա։ Հələ տուր ստե։ Էս մեկը վարչապետից է։ Բաժանորդը խնդրում է զանգարել ձեզ։ Էս մեկն էլ Ռուսաստանից է։ Հարգելի բաժանորդ, խնդրում ենք մարել անցած տարվա պարտքերը, այլապես Հայաստանը կանջատվի Ռուսաստանից։ Շնորհակալություն մեր ծառայություններից օգտվելու համար։ Ավելացուն, այցին ելեք, ելնենք, էլի հորս արև սիրտս լավ բան չի զգում, կբռնեն։ Ուր ելնենք, այ ցավը տանեմ։ Էսի տենում ես ինչ ա։ Ինչ ա որ։ Նախագահական պեչատն ա։ Հա, ինչ անենք, ախպեր։ Արա ոնց ինչ անենք։ Ինչ ուզենք, եթե կարանք անենք, չես ջագում։ Արա լավ բան ասա։ Так, հիմա ամեն մեկը թղթի վրա գրում ա ով ինչ ա ուզում ու տալիս է ինձ։ Սկզբի համար մի հատ են Հրանուշ Հակոբյանի դիմումը տուր ստե։ Ինքը լավ կնիկ ա, իրեն հասնում ա։ Ախպեր։ Հաստատել։ Հիմա անցանք մեր գործերին։ Տղես ընդունավ ինստիտուտ։ Գերազանցիկ ավարտեց։ Ամուսնացավ հարուստ աղջկա հետ։ Ունեցավ երկու հատ երեխա։ Երկուսն էլ տղա։ Ընդունավ լավ աշխատանքի տամոժնիում։ Վերջում էլ մի հատ գժական տեղ թոխմախում։ Ես всё։ Տենգաս համար մի հատ շուբա։ Լվացքի մեքենա։ Խալադելնիկ։ Ճանապարհորդություն և ուշադրություն ավտոմոբիլ։ Ո՞ւր ես գնում, արա։ Ես մի հատ մտնեմ զուգարան կամ էլ չեմ դիմանում։ Արա գացա։ Հեսի աշկի շալաբուլա է, գիտես։ Նա տուր ստե։ Եա տուր ստե դեպին։ Հասկացա, ես ոնց ես խոսում գեներալ գնդապետ Աշոտի հետ։ Եա բա դու ոնց ես խոսում նախարար Բգոյի հետ։ Տղեկ, կարամ ձեզ մի հատ կարևոր բան ասեմ։ Արա դե սուս մենա թող խոսանք մի երկու բառ, այ ազգային փոքրամարմնություն։ Լսի Բգո, մենք մեզ որ նախարար նշանակենք, կբռնվենք, այդ նախարարները քիչ են։ Այնպես բան պես մեզ պետք է նշանակենք, որ շատ ըլեն, չջոգնվենք։ Ճիշտ ես ասում, ախպեր, իսկ այդ քո ասած ազգային ժողովի պատգամավորն ա։ Ջոգում ես, դրանցից շատ կա, կխառնվենք օբշին, երկու հոգի ավել, երկու հոգի պակաս, հաստատ չեն ջոգի։ Որ вообще չջոգեն, արի հանրապետականից ըլնենք։ Ախպեր, դու էլ ես ազգային ժողովի պատգամավոր, ես էլ։ Բա ինչ օրենք մտածենք, մեր համար լավ ըլնի։ Ասեմ, խոսքի ես գործարան ունենամ, Հա։ ու դրա հոսանքի փողը вообще չտամ։ Հա, դե ուրեմն արի ես էլ Հայաստան ապրանք ներմուծեմ ու դրա մաքսը չմուծեմ։ Ավելի լավ բան քեզ ասեմ, արի մենակ դու այդ ապրանքը ներմուծի Հայաստան, հա։ Հա, դե ուրեմն դու էլ արի այդ ապրանքի ֆալշը սարքի։ Ջոգի, ջոգին ինչ ասի, 5 րոպեում գործերս ոնց դժվանա, ախպերս։ Արա ընկեր ջան, դուք սենց բան չեք կարող անեք, մենք դեպուտատ ենք, առձեռնմխրելի ենք։ Էս ոնց եղավ։ Էս ուր դուք սրանք իմացել։ Ճիշտ ասած, ես եմ զանգել։ Արա խի, արա։ Որտեւ ձեր նման սուտի պատգամավորները պետք է նստեն։ Ոչ թե ազգի ու երկրի համար կարևոր որոշումներ ընդունեն։ Չնայած ինձ էլ ա պատիժ հասնում, որ ես ամեն ինչը տեսնում եմ ու ձեն չեմ հանում։ Արա դու մեռա։ А я кричу, кричу, шныряй.